Անդրա դառնալով նոյեմբերի 9-ի հայտարարությանը Լավրով եւ Արարատ Միրզոյանի հանդիպման ժամանակ խոս գնաց գերիների մասին եւ Լավրովը նշեց պարոն Չուգազյան, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ խոսվում էր հենց այդ ժամանակ գերի ընկածների մասին։ Բայց չգիտես ինչի, Լավրովը չի նշում, որ Ռուսաստանը որպես փաստորեն արբիտր այդ հանդիպման պիտի ապահովեր, որպեսզի ադրբեջանցիները չմտնեին այն գծից այն կողմ, որում կանգնած էին այդ նոյեմբերի 9-ին, բայց դրանից հետո ադրբեջանցիները առաջ են եկել եւ այդ առաջ գալու ընթացքում նոր գերիներ են ձեռք բերել, չէ՞, բայց դրա մասին ոչ միայն խոսք չգնաց, այլեւ Արարատ Միրզոյանը որից է խոսք չասեց, այս խոսում են մասին, որ այստեղ այս մարդիկ չեն ներկայացնում հայ ժողովրդի շահերը, եթե ներկայացնելու լինեին, ապա պետք է արտահայտեր այդ մարդը այդ խոսքը, բայց չարտահայտեց։ Այնպես որ Լավրովի ասացները հասկանալի է, Լավրով մանիպուլյացիաներ է անում, բայց այդ մանիպուլյացիաներին դեմ խոսող մեկը պիտի լինի, չէ՞, չի խոսում։ Մանիպուլյացիա էր նաև այն, երբ որ նա նշում էր, որ Մինսկի հանձնախումբը, հանձնախմբի շրջանակներում Արցախի հարցը հնարավոր չէ լուծել, պետք է դա թողնել կողմերին, կարող են դա այդ դիտանկյունից։ Չէ, ինքը ասում է դիմեք կողմերին, այսինքն փաստորեն ինքը համարում է, որ Մինսկի այդ հանձնաժողովը, որը ստեղծված է Մինսկի հանձնախումբ, իրենք չեն որոշողները, այլ որոշողները կողմերն են, իսկ կողմերը փաստորեն Ադրբեջանն է, որը այն երյակի մեջ, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան երյակի մեջ, այսպես լրիվ ակցանի մեջ է վերցրել Հայաստանը, Հայաստանն էլ ձայն չի անում այս մարդկանց փաստորեն դեմքով, փաստորեն իրենք ասում են, դե եթե Հայաստան ձայն չի անում, Ադրբեջան ձայն չի անում, դուք ինչ եք խոսում Մինսկի խումբ։ Իսկ դաշնակցությունը, դաշնակցային պատանդի կարգավիճակում հայտնված Հայաստանը պիտի ցույց տա, որ ինքը գոյություն ունի որպես սուբյեկտ, իսկ այստեղ սուբյեկտ կարող է լինել միայն ժողովուրդը, որտեղ այդ ներկայացուցիչները այլևս չեն ներկայացնում մեզ, եւ եթե ժողովուրդը հասկանա դա եւ ոչ թե մտածի, որ հիմա ինչ-որ մի փրկիչ ինքը հայտնվի եւ իր անունից կխոսի, որտեղ այդ փրկիչը հենց ինքը ժողովուրդն է, եթե ինքը իր անունից սկսի խոսել դուրս գալով հրապարակ, այն ժամանակ կասեն, այո, այդ սուբյեկտը գոյություն ունի, որ համաձայն չի այս պայմանների հետ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։